Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես արել այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատում եք։ Ես ոչ մի բանին չեմ հավատում իրա։ Վարչապետը համար առաջի սուտ խոսանն է։ Ես քեզի բարձրաձայնով կսեմ, ամենասուտ խոսանը վարչապետն է, որ սաղ ազգին կզծրած կպահե, կներեք ինձ։ Էդիկ ջուջուպուլուս չէ, որ ինքն իրան աճի։ Լսե, ես է կռամ սե մորքուրիս առողջականի համար 20 միլիոն ծախսել եմ, կհավատաս, աղջիկ ջան։ Հա՞։ Զենք եմ առել։ Ինչի՞ սուտ կխոսան։ Ինչ խե զենք առել, երբ որ իրա ելույթ է, ես նայի, կես ժամ սպես կեներ։ Զենք եմ առել, որ մե բանը կպցրեց։ Եղավ։ Ոչ, փչացած զենքերը, չի էլ օգտվի, որ առել է։ Ադիկ մուտիտ է։ Ինչ է Իրա արել։ ջեբն է։ Սա ղեկավարների ջեբն է։ Կարող է իմ ջեբս է։ Ամեն օր խոսում է, խոսում, խոսում, ինչի մասին ինքն էլ չգիտե։ Այսօր ասածը վաղվան չի համապատասխանում։ Չէ։ Ինքը պարգևաճ է բաժանում։ Դղյակները կառուցել։ Աշխարհի տարբեր բանկերուն գումարներ են ներդրել։ Մինայինքը չէ։ Բոլորը խմբակ է։ Է ոհմակ է։ Բոլորովին ոչ մի բան չեմ հավատում, ինչ մնաց թե զենքին հավատամ, ասած ոչ մի խոսքին չեն հավատում։ Այն ժամանակ, որ ընտրեցի ես իրեն, որ ասում էին ստախոս իրա համար, հենց սկզբից, ես զարմանում էին, թե որտեղից վերցրեցին, որ այս մարդը ստախոս է, դե ոչ մի բան չի արել։ Հիմա արել է, ինչ որ անում է, քայլ-քայլ զգում եմ, որ մարդիկ ճանաչում էին, ինձ նման մարդիկ չէին ճանաչում ու իմ խելքից երեսից է, ես տուժում եմ, լավ է անում, լավ եմ անում, որ տուժում եմ, էդ է ինձ հասնում։